Պարոն Բալայան, Նիկոլ Փաշինյանը վերջի կառավարության նիստերին թիրախավում է դարձնում դատական համակարգը, դատավորներին անվանում կոռումպացված դատական համակարգի, հա, ներկայացուցիչներ, ասում է կաշառք են վերցնում, այս աղմկոտ գործերով արդարացնում են, մեղադրել են։ Հերթով կտաք հարցերը։ Դուք հիմա իր այդ հայտարարությունը ինչպես եք ընկալում, պարոն Բալայան, արդյոք սա չի հեղինակազրկում դատական համակարգը։ Իսկ երբ տենց հայտարարություններ չեն արել, որ հիմա էլ անում են։ Վերջին շրջանում կարծես ավելի է։ Ոնց որ հաճախ են անում, էլի։ Փաստացի ստացվում է այնպես, հասարակության մոտ տպավորություն է ստեղծում, որ այս երկրում անարդարության, սովի պատճառը դատավորներն են։ Հիմա երբվանից ինչպես պետք է դատավորները կարողանան ըստ էության իրավիճակը ցույց տալ, որ այդպես է կամ այդպես չէ։ Դե ինձ թվում է, այս Երևան քաղաքի խցանումների պատճառներն էլ են դատավորները, նիստերը շատ ենք նշանակում, տենց խցանում է առաջանում։ Ուրիշ ինչ ասեմ։ Պարոն Բալայան, երբ հաշիվ տալու հետ կապված, էլի ասում է, հաշիվ տվեք ձեզ, հարգելի դատավորներ, ինչով եք զբաղված։ Պարոն Բալայանը, օրինակի համար, իրեն ինչպես պետք է հաշիվ տա, որ օրինակ դառնաս Նիկոլ Փաշինյանի սրտի դատավորը։ Մեթոդը ո՞րն է։ Իսկ դուք ինչի եք կարծում, որ պետք է ինչ-որ մեկի սրտի դատավորը դառնա։ Ամեն դատավոր իրեն հաշիվ է տալիս։ Իր գործունեությամբ, իր աշխատանքով, չէ՞։ Ոնց դատավորները մեղսունակ մարդիկ են, ոնց կարող իրենց հաշիվ չտալ։ Պարոն Բալայան, նայեք, նա ընդդիմության լիդերներին բանտ նստեցնելու սպառնալիքներ է ասում։ Ասում է, երեկ ասում է, Ռոբերտ Քոչարյան պետք է նստի։ Հիմա երբ որ դատավորը սա լսում է այս հայտարարությունները, արդյոք չի ճնշվում, ի վերջո երկրի առաջի դեմքից է դատավորը, որ այդ ակտը կայացնելուց լինի, կարող է հղում կատարի այդ հանգամանքը, ես չեմ կարող ասել, էլի, եթե իմ վարույթում տենց գործ լինի, երևի թե կմեկնաբանեմ, չեմ Այս հայտարարությունների ֆոնին, պարոն Բալայան, դատական իշխանության անկախությունը ինչպես պետք է ապահովեք։ Դատական իշխանության ապահովման պարտականությունը ինձ թվում է բարձրագույն դատական խորհրդի վրա է դրված, իրենք պետք է ապահովեն։ Ցտեսություն ձեզ, շնորհակալություն։ Շնորհակալություն։ Մի քանի հարցեր ուղեինք, էլի ձեզ։ Պարոն Վարչապետյան, Դատական համակարգի հետ կապված, կարգադիշների գործունեության հետ կապված։ Աշխատավարձերի բարձրացում կարգադրիչների։ Մենք էլ ինչ կլի։ Պարոն, հեսա հերթով գալիս եմ, հələ դե նայեք, ոչ թե։